Եվս 24 ապակինված եւ 28 նոր դեպք կորոնավիրուսից եւս 1 մարդ է մահացել Հայաստանում։ 3 միլիարդ 670 միլիոն դրամ բաշխված գումար հակաճգնաժամային միջոցառումների շրջանակներում կայացել է կառավարության հերթական նիստը։ Միկրոձեռնարկությունները կստանան միանվագ աջակցություն կառավարությունը ընդունել է կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 10-րդ միջոցառումը։ Գործադիրը պատրաստ է ընդունել նաև նոր աջակցության ծրագրեր կախված իրավիճակից։ Պարետատանը լրագրողների հարցերին պատասխանել են փոխվարչապետն ու նախարարները։ 20 միլիարդ եվրո կորոնավիրուսային պանդեմիայի դեմ պայքարի համար։ Եվրոպական միությունը գումար կհատկացնի գործընկեր երկրներին։ Կորոնավիրուսի տարածման դինամիկան աշխարհում նոր տվյալների ներկայացում օնլայն հարթակում։ Փոխադարձ մեղադրանքներ լարվածություն առողջապահության համաշխարհային կազմակերպության և Միացյալ Նահանգների հարաբերություններում։ Նախնական արդյունքները ակնկալում են հուլիսին։ Ամերիկյան ընկերություններից մեկը հայտարարել է, որ մայիսի կեսերին կսկսի կորոնավիրուսի պատվաստանյութի փորձարկումները մարդկանց վրա։ Նավթի համաշխարհային գների աճ, ՕՊԵԿ-ն այսօր քննարկելու է նավթի արտահանման կրճատման հարցը։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, պաշտոնական վերջին տվյալները Հայաստանում կորոնավիրուսի տարածման վերաբերյալ։ Հայաստանում COVID-19-ից ապաքինվել է եւս 24 մարդ, ապաքինվածների ընդհանուր թիվը դարձել է 138։ Հաստատվել է հիվանդության 28 նոր դեպք, բացի դրանից ըստ առողջապահության նախարարության վիճակագրությունից դուրս էր մնացել մինչ այդ հաստատված 12 դեպք, որոնք արձանագրվել էին վերջին 40 օրվա ընթացքում, երբ վիճակագրությունը չէր վարվում էլեկտրոնային համակարգի միջոցով։ Այս պահին համակարգը ավտոմատացված և վիճակագրական տվյալները մարդկային գործոնով պայմանավորված չեն։ Ըստ այդմ, այս պահին հաստատված դեպքերի ընդհանուր թիվը կազմում է 921, որից ակտիվ դեպք է 773-ը։ Գրանցվել է նաև մահվան նոր դեպք, 80-ամյա պացիենտը ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն ծանր աստիճանի թոքաբորբ, բարդացած թոքերի ռեսպիրատոր դիստրես համախտանիշով։ Ունեցել է նաև ուղեկցող քրոնիկ հիվանդություններ, այդ թվում զարկերակային հիպերտենզիա, կախեքսիա, ծերունական սկլերոզ։ Մահվան ելքով դեպքերը դարձան 10, բացասական թեստերի թիվը 4902-ն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ ապրիլի 10-ից Հայաստանում օրական 1000 թեստ անցկացնելու հնարավորություն կստեղծվի։ Կառավարության ղեկավարի խոսքով վաղվանից բոլոր բուժաշխատողներին, թոքաբորբով հիվանդներին, վիրուսային այլ հիվանդություններ ունեցող քաղաքացիներին պարտադիր կթեստավորեն։ Բացի այդ, վարչապետը նշել է, որ 3 միլիարդ 670 միլիոն դրամ է բաշխվել հակաճգնաժամային միջոցառումների շրջանակներում։ Կառավարությունը արդեն իսկ հրապարակել է այն էլեկտրոնային պատուհանը, որով քաղաքացիները կարող են ստուգել, արդյոք իրենք տվյալ ծրագրերից, սոցիալական ծրագրերի շահառու են, թե ոչ։ Այս օրերին բազմաթիվ շահառուներ իրենց անունները չեն գտել, բայց ես ուզում եմ ասել, որ ամենօրյա ռեժիմով մենք թարմացնում ենք տվյալները, և իհարկե բազան մի քանի օրվա ընթացքում ամենաուշը հաջորդ շաբաթվա սկզբին կամբողջանա, և ամբողջ օգնությունները և աջակցության փաթեթները արդեն հասանելի կլինեն բոլոր քաղաքացիներին, ովքեր շահառու են հանդիսանում ծրագրերի։ Նաև ուզում եմ ընդգծել, որ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության բանկերը շուրջ 290 000 քաղաքացիների տվել են վարկային արձակուրդ 9.3 միլիարդ դրամի չափով։ Վարկային արձակուրդ է տրվել նաև 5300 իրավաբանական անձանց 15.4 միլիարդ դրամի չափով։ Ես հույս ունեմ, որ արձանագրեցիք թվերը, կա բոլոր հիմքերը ասելու, որ այս պրոցեսը կշարունակվի, բայց ես ուզում եմ ընդգծել, որ այս որոշումները կայացվել են առանց որևէ վարչական ներգործության կառավարության կողմից։ Ես սա շատ կարևոր եմ համարում ընդգծել, որովհետև ճգնաժամի մեկնարկին շատ գործընկերներ ուժեր մեզ փորձում էին դրդել, որպեսզի մենք վարչական որոշում կայացնենք, որոնք կպարտադրվեն բանկերին, բայց մենք որոշեցինք գնալ այլ ճանապարհով, և այն, որ բանկային համակարգը իհարկե մեր քաղաքական հորդորներին արձագանքել է, վկայությունն է այն բանի, որ ամենազգայուններից մեկը համարվող այդ համակարգը
վստահություն է տածում կառավարության կողմից իրականացվող ճգնաժամային քաղաքականության նկատմամբ եւ սրա մասին վկայում է նաեւ շուկայում տեղի ունեցող պրոցեսները Արդ մի քանի օրվա որոշակի լարվածությունից հետո արտարժույթի շուկան եւ ընդհանրապես բանկային համակարգը գտնվում է շատ հանդարտ վիճակում ընդհակառակը վերջին օրերին բանկային ավանդների աճի որոշակի միտում է նկատվում ընդ որում կան արդեն իսկ տեսանելի դեպքեր երբ որ քաղաքացիների կողմից դոլարային ավանդները փոխարկվում են դրամային ավանդների, ինչը ամենավառ ապացույցն է այն բանի, որ կառավարության հակաճգնաժամային քաղաքականության նկատմամբ կա վստահություն։ Ընդհանուր առմամբ այսօր դաշտում բազմաթիվ են առաջարկները, թե ինչ պետք է անի կառավարությունը եւ անկեղծ ասած երբեմն այդ առաջարկությունների հեղեղից գլխապտույտ կարելի է ստանալ։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք ըստ էության արդեն բավական երկար ժամանակ ամենօրյա ռեժիմով աշխատում ենք, կառավարությունը հստակ ռազմավարություն ունի, թե ինչպես է հաղթահարելու ճգնաժամը եւ մեր քայլերը իհարկե մենք կլսենք բոլորին հաշվի կառնենք առաջարկներ, բայց մեր քայլերը տեղավորվելու են մեր ռազմավարության մեջ։ Այս պահին մեր ամենամեծ մարտահրավերը հետևյալն է, որ մենք, ինչպես հայտնել ենք, վաղվանից արդեն պիտի ստեղծենք 1000 օրը 1000 թեստի հնարավորություն, եւ այսօր նաեւ առավոտյան խորհրդակցություն ենք ունեցել եւ նախարարը պարզաբանել է այս համատեքստում ինչ պետք է անենք։ Մենք առաջին փուլում հնարավոր է, որ այդ տեստերի թիվը 1000 չհասնի, որովհետև այնուամենայնիվ քննարկումների արդյունքում եկանք այն եզրակացության, որ պետք է ցուցում լինի, այսինքն ուղղակի մարդկանց առանց որևէ չափանիշի հրավիրել եւ տեստավորել, դա ուղղակի կլինի ժամանակի եւ ռեսուրսի անիմաստ կորուստ։ Վաղվանից մենք ցուցումով մարդկանց, մասնավորապես բոլոր բուժաշխատողներին, ովքեր եւ թոքաբորբով հիվանդ բոլոր քաղաքացիներին հանրապետությունում, ենթադրում եմ այլ վիրուսային հիվանդություններ ունեցող այլ քաղաքացիներին պարտադիր կը թեստավորենք եւ արդյունքներով թերևս ավելի ամբողջական պատկերացում կկազմենք մեր ընթացիկ իրավիճակի մասին, չնայած վերջին օրերի քննարկումները մեզ բերում են այնպիսի եզրակացության, որ մենք ընդհանուր առմամբ արդեն տիրապետում ենք իրավիճակին եւ պարզ է մոտավորապես թե ինչ է կատարվում։ Կառավարությունն այսօր ընդունել է կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 10-րդ միջոցառման ծրագիրը։ Այն անձինք, ովքեր 2020 թվականի հունվարի 1-ից հետո հանդիսանում են միկրոձեռնարկության սուբյեկտ, կարող են ստանալ միանվագ աջակցություն։ Պետնախագահ Դավիթ Անանյանը հստակեցրել է, թե այս շրջանակի կոնկրետ որ խմբերի մասին է խոսքը։ Ձեռնարկատիրության սուբյեկտ հանդիսացողների առումով տիրախավորվել են 3 խումբ անձինք, մասնավորապես առաջինը, այն անձինք, ովքեր 2019 թվականին հանդիսացել են ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, երկրորդ այն անձինք, ովքեր 2019 թվականին չեն հանդիսացել անհատ ձեռնարկատեր, այսինքն անհատ ձեռնարկատեր չհանդիսացող այն ֆիզիկական անձինք, ովքեր ինքնազբաղված անձանց հարկային արտոնությունների մասին օրենքի տեսանկյունով ներկայացված են եղել արտոնագիր, կամ ինչպես մենք ենք ասում, հարկային օրենսդրության առումով հանդիսացել են ինքնազբաղված անձինք, եւ այն անձինք, ովքեր չեն հանդիսանում ինքնազբաղված անձինք, չեն հանդիսացել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ, 2020 թվականի հունվարի 1-ից հետո ներկայացրել են միկրոձեռնարկատիրության սուբյեկտ հանդիսանալու վերաբերյալ հայտ, իրենք անհատ ձեռնարկատեր չհանդիսացող ֆիզիկական անձ են, եւ 19 թվականի ընթացքում որպես անհատ ձեռնարկատեր չեն եղել հաշվառված։ Առաջարկվում է այս շահառուներին, որոնք թվով այս պայդրությամբ մոտ 6000 շահառու են, թիվը ճշգրտվում է պարոն վարչապետ երեկվա մեր քննարկումների ձեռբերված պայմանավորվածությունների շրջանակում, ուրեմն անձինք ստանում են միանվագ աջակցություն,
2020 թվականի հունվարի 1-ից 2020 թվականի ապրիլի 1-ն ընկած ժամանակահատվածում մատակարարված ապրանքների, մատուցված ծառայությունների եւ կատարված աշխատանքների դիմաց իրացումից հասույթների 10% չափով, բայց ոչ ավել նվազագույն աշխատավարձի կրկնապատիկը։ Անկախ այս միանավակ գումարի ստացման շահառուների, նաև միանավակ աջակցություն են ստանում նվազագույն աշխատավարձի չափով այն անձիկ, ովքեր 2000 թվականի հունվարի 1-ից հետո հանդիսանում են միկրոձեռնարկատիրության սուբյեկտ և չեն հանդիսանում անաձեռնարկատիր, այսինքն անաձեռնարկատիր չհանդիսացող ֆիզիկական անձիկ, ինչպես նաև այն անձիկ, ովքեր 2020 թվականի ապրիլի 1-ի դրությամբ հարկային պետական եկամուտների կոմիտեի հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման գրասենյակ պետական ոչ առևտրային կազմակերպություն ունեն ներկայացրած հսկիչ դրամարկային մեքենայի ստացման հայտ, սակայն 2020 թվականի ապրիլի 1-ի դրությամբ ՊԵԿ տեղեկատվական շտեմարանում չունեն ակտիվացված նոր սերնդի հսկիչ դրամարկային մեքենա։ Այլ կերպ ասած, շահառուները ըստ էության միկրոձեռնարկատիրության այն սուբյեկտներն են, որոնք այս պահին մեր բնորոշմամբ օժանդակության կարիք ունեն և օժանդակության հիմքում դրվում է մատուցված ծառայությունների, կատարված աշխատանքների և մատակարարված ապրանքների իրացման հասույթը, որը հաշվարկում է հետևյալ կերպ. Պետական եկամուտների էլեկտրոնային տեղեկատվական համակարգերում դուրս գրված հաշվարկային փաստաթղթերում արտացոլված իրացումային հասույթի և ՊԵԿ տեղեկատվական շտեմարանում հսկիչ դրամարկային մեքենաների ֆիսկալ հասույթների ամբողջություն կամ հանրագումար։ Կառավարության աջակցության ծրագրերի ընթացքի մասին մանրամասներ հայտնել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը և նախարարներ Զարուհի Բաթոյանը և Տիգրան Խաչատրյանը։ Մհեր Գրիգորյանին նաև օրակարգային այլ հարցեր են տվել, մասնավորապես կոմունալ վճարումների և գազի գնին նվազման վերաբերյալ։ Ունենք այլևս 10 հաստատված միջոցառումներ, որոնցից 6-ը արդեն ուժի մեջ են, կավելացնելի լիարժեք ուժի մեջ են։ Երեկվա դրությամբ մենք ամփոփեցինք արդեն ուժի մեջ իմպլեմենտացված միջոցառումների ընթացքը, արդյունքում հասկանալի դարձավ, որ միջոցառումներով հասանելի գումարների ընդհանուր չափը երեկվա դրությամբ կազմել էր 3 միլիարդ 670 միլիոն դրամ, և մենք համարում ենք, որ սա վատ արդյունք չէ, ըստ էության սա 2 օրվա արդյունք է։ Ինչպես գիտեք, այսօր ևս 1 միջոցառում հաստատվեց, որը վերաբերվում է ըստ էության միկրոբիզնեսին, այսինքն ձեռնարկատերերին, որոնք գրանցված չեն որպես անհատ ձեռնարկատեր կամ իրավաբանական անձ, այլ գործում են որպես անհատ, այդ մասով ես կարծում եմ իմպլեմենտացիոն գործընթաց շատ արագ իրականացվի, որովհետև թիրախը հստակ է և շտեմարանները, որոնցով մենք պետք է աշխատենք, բավականին պարզ են։ Միևնույն ժամանակ ցանկանայի ասել, որ մենք ինտենսիվ մշակմամբ փուլում ենք շտեմարանների և ճշգրտման աշխատանքներ ենք իրականացնում 7, 8 և 9-րդ միջոցառումների մասով։ 7-րդ միջոցառումների սկիզբը մենք այսօր կհայտարարենք, վաղը։ Մնացած միջոցառումները, այսինքն 8-ը, 9-ը և 10-ը մենք ծրագրավորել ենք իմպլեմենտացիոն գործընթացը, այսինքն փաստացի իրականացման գործընթացը սկսել 2 շաբթի օրվանից։ Ավելացնելով պարոն Գրիգորյանի տեղեկատվությանը, ասեմ, որ արդեն հասանելի է 4-րդ և 6-րդ ծրագրերի ֆինանսավորումը, այսինքն արդեն 2 օր է քաղաքացիները, ովքեր հանդիսանում են այս ծրագրերի շահառու, կարողանում են
ստանալ գումարը եւ ստանում են։ Խոսքը հիշեցնեմ, որ 4-րդ ծրագիրը վերաբերում էր մինչեւ 14 տարեկան երեխա ունեցող այն անձանց, ովքեր ազատվել էին աշխատանքից մարտի 13-ից 25-ը ընկած ժամանակահատվածում, եւ 6-րդ ծրագիրը նույն պայմանով նույն ժամանակահատվածում աշխատանքից ազատված անձանց մասին էր, որոնք երեխաներ չունեին, այսինքն այս երկու ծրագրերը շատ նման են միմյանց եւ այս ծրագրերի շահառուները կարող են նաեւ կրկնվել։ Կոչեր են հնչում, որ կորոնավիրուսի եւ արտակարգ իրավիճակի հետևանքները մեղմելու համար առաջադրված ծրագրերի հետ մեկտեղ ճիշտ կլինի, որ պետությունը ազատի բնակչությանը կոմունալ վճարների բեռից։ Ինչ կարող են ակնկալել մեր հայրենակիցները այս մասով, պան Ուրիկյան։ Ես կարծում եմ, կոչեր եւ ընդհանրապես անելիքներ, որոնք թիրախավորված չեն, արդյունավետ չեն լինի։ Պարոն Ռիկոն, մարտի 31-ին դիմել էի Գազպրոմ ՀԲ նախագահ Ալեքսեյ Միլերին սահմանին գազի գնի նվազեցման հարցով բանակցություններ սկսելու համար։ Արձագանք ստացել եք։ Դեռևս պատասխան չկա, կարծում եմ այսօր աշխատանքային եւ հանգստյան օրերի խնդիր էլ կա, եւ այդ իմաստով կարծում եմ, որ պատասխանը կլինի քիչ ավելի ուշ։ Գազի գնի շուրջ բանակցությունները անընդհատ են եւ անընդհատ են լինելու, անընդհատ են եղել, ես սրա մասին բազմիցս ասել եմ։ Ինչ վերաբերում է վճարման արժույթին, այդ խնդիրը այսօր առնվազն որպես ռազմավարական պրոբլեմատիկ խնդիր, որը ենթադրում է լուծումներ, արձանագրված է նաև ԻԱՏՄ ռազմավարական փաստաթղթերում, բարբերաբար քննարկվում է նաև ԻԱՏՄ հարթակում, և քննարկվում է որպես խնդիր ոչ միայն Հայաստանի, այլ ևս մի քանի երկրի ԻԱՏՄ, և ինչ վերաբերում է դրա տնտեսական իմաստին, ապա իհարկե արժույթային քաղաքականության իմաստով իհարկե շատ ավելի ձեռնտու է էներգակիր ներկրող երկրի համար, որպեսզի վճարումը իրականացվի լոկալ արժույթով կամ գոնե այն երկրի արժույթով, որտեղից որ ներկրվում է էներգակիրը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տեսանյութ է հրապարակել, տեղեկացնելով, որ Չինաստանից Հայաստան են բերվել մեծականակ բժշկական պարագաներ։ Իշեցնենք, որ Չինաստանից Հայաստան է բերվել թոքերի արհեստական օդափոխման 120 սարք, թթվածնի մատակարարման 2 կայան, 60,000 թեստ և նույնքան էլ բժշկական դիմակ, 280,000 պաշտպանիչ դիմակ, 20,000 պաշտպանիչ ակնոց և 100,000 պաշտպանիչ արտահագուստ, ինչպես նաև դեղամիջոցներ։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան այսօր ասել է, որ իր երկրի քաղաքացիների հետ միասին Միացյալ Նահանգներից տարհանվելու է Հայաստանի 35 քաղաքացի։ Խոսքը 35 անչափահասների մասին է, ասել է Գախարյան, նշելով, որ աջակցության խնդրանքով դիմել էին հայ գործընկերները։ Գյորգի Գախարյան նշել է, որ Վրաստանի 79 քաղաքացի, որոնք դպրոցականներ են, տարհանվելու են հատուկ չվերթով, որը կիրականացվի ապրիլի 10-ին Դոհայով։ Մինչև Դոհա չվերթի կազմակերպումը կստանձնի ամերիկյան կողմը, իսկ Դոհայից Թբիլիսի Վրաստանը։ Եվրամիությունը ընդհանուր առմամբ ավելի քան 20 միլիարդ եվրո կհատկացնի գործընկեր երկրներին կորոնավիրուսային պանդեմիայի դեմ պայքարում աջակցելու համար։ Այս մասին հայտարարել է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության հարցերով գերագույն ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը։ Team Europe հաթեթով Եվրամիության իշխանությունները մտադիր են աջակցել առավել խոցելի երկրներին, որոնք գտնվում են մասնավորապես Աֆրիկայում, Ասիայում, Լատինական Ամերիկայում, ինչպես նաեւ արևելյան գործընկերության տարածքում եւ Բալկաններում։ Արցախի առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ կորոնավիրուսով վարակված քաղաքացու առողջական վիճակը կայուն է, անհանգստացնող հանգամանք չկա։ Միրիկ և Մերձակա համայնքներից ջերմություն կամ վարակին բնորոշ ախտանշաններ ունեցող քաղաքացիներ չկան։ Այս պահի դրությամբ 3 քաղաքացուց փորձանմուշ է վերցվել և ուղարկվել թեստավորման։ Դրանցից մեկը կորոնավիրուսով վարակված հիվանդի ընտանիքի անդամ է, իսկ երկուսը առողջապահական բուժ հաստատություններ դիմաց քաղաքացիներ են։ Նրանք փող կապակցված չեն Միրիկ համայնքի հաստատված դեպքի հետ։ Այսքանը շանթում, շարունակենք շանթ նյուզում և ահա թե ինչ թեմաներ ենք ներկայացնելու։ Կորոնավիրուսի տարածման դինամիկան աշխարհում, նոր տվյալների ներկայացում, օնլայն հարթակում։
Փոխադարձ մեղադրանքներ լարվածություն առողջապահության համաշխարհային կազմակերպության եւ Միացյալ Նահանգների հարաբերություններում։ Նախնական արդյունքները ակնկալվում են հուլիսին, ամերիկյան ընկերություններից մեկը հայտարարել է, որ մայիսի կեսերին կսկսի կորոնավիրուսի պատվաստանյութի փորձարկումները մարդկանց վրա։ Նավթի համաշխարհային գների աճ, ՕՊԵԿ-ն այսօր քննարկելու է նավթի արտահանման կրճատման հարցը։